Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության կոռուպցիա և տնտեսական գործունեության դեմ ուղված հանցագործությունների հակազման վարչության ծառայողները, ոստիկանության Սյունիքի մարզային վարչության ու Կապանի բաժնի ծառայողների հետ ձեռնարկած հետախուզական միջոցառումների արդյունքում խարդախության դեպք են բացահայտել։ Նախնական քննությամբ պարզվել է, որ Կապան բժշկական կենտրոնի վնասկաբանական բաժանմունքի վարիչը, օգտագործելով պաշտոնյական դիրքը, հիվանդանոց ընդունված ու պետական պատվերի շրջանակներում բուժօգնություն ստացած մի տղամարդու վիրահատության համար նրա մորից խաբեությամբ պահանջելու ստացել է 300 000 դրամ, նույն հիմունքներով բուժօգնություն ստացած մեկ այլ քաղաքացու մորից էլ 245 000 դրամ, մեկ ուրիշի կնոջից էլ խաբեությամբ պահանջելու ստացել է 35 000 դրամ դարձյալ վիրահատության համար։ Բացի այս, ոստիկանները պարզել են, որ Կապան բժշկական կենտրոնի վնասկաբանական բաժանմունքի վարիչը հիվանդանոց ընդունված և ապահովագրական միջոցներով բուժօգնություն ստացած մի տղամարդուց էլ խաբեությամբ պահանջելու ստացել է 250 000 դրամ, ընդհանուր հափշտակելով 830 000 դրամ։ Դեպքերի հանգամանքները պարզվում են, քննությունը շարունակվում է։